Դերասանուհի հաղորդավարուհի Նազանի Հովանեսյանը Instagram-ի էջում երգահան հաղորդավար Ավետ Բարձրյանի հետ լուսանկարեր հարաբերակեր, որ ինքից գրառում է կատարել։ Ավետը, երբ քաղաքում է, ես գիտեմ, որ ամեն ինչ լավ կլինի։ Երբ քաղաքում է, տունս ասես լցվի։ Երբեք չենք պայմանավորվում, ինչ ենք հագնելու, ու միշտ նույն երանգի մեջ ենք։ Մի քանի դար ուշացած մեր ոճով ու ամբուժելի լավատեսությամբ։ Քաղաքը մարդկանցով է ապրում միայն։ Նրանք են արյունատար անոթներն են, արյունն էլ։ Իմ Ավետը շատ Երևան է։ Շատ իսկական է ու շատ կարևոր։ Չէ, ծնունդը չէ այսօր, ոչ էլ հատուկ առիթ կա։ Ուղղակի իմ Ավետն է, կանաչով պատված։ Նշենք, որ դերասանուհին մշտապես աչքի է ընկնում իր էլեգանտ ու տարբերվող կերպարներով։ Նազանի Հովանեսյանը այն հայտիներից է, ով մշտապես ակտիվ է սոցհարթակներում։ Նրա ցանկացած լուսանկար ուղեկցվում է որևէ գրառմամբ, կամ էլ մեջբերմամբ որևէ գրքից։ Հավելենք նաև, որ դերասանուհու անձնական կյանքը մշտապես հասարակության հետաքրքրության առարկան է, սակայն Նազանին երբեք մանրամասներ չի ներկայացնում իր անձնական կյանքից։